Շնորհակալություն։ Իսկ այժմ ուզում ենք ձեզ ներկայացնել մի դեպք ռեստորանում։ Դիմավորեք։ Մի հատ այդ մատուցողին կանչեք ինձ մոտ։ Բարև Կիշկա։ Կիշկա չէ, շեֆ Պովեր։ Ախպեր մի շեֆ թե Պովեր։ Շեֆ Պովեր, գլխավոր խոհարար։ Ընկեր, մետ կողնորոշվի էլի սաղ էգոյիստավարի վեկալում ես Քովերա։ Ու մի ես եմ Պովերը, դու շեֆը թե Հակառակը, մետ կողնորոշվի, արակ։ Լսեք, դուք մատուցող եք։ Այո։ Էդ ինչա ձեր ձեռքին, ուր ա ձեր սրբիչը։ Ես իմով լողացել եմ, փրել եմ չորնա։ Լսեք, սա իմ ռեստորանն է։ Այո։ Դուք եկաք, ասցիք ուզում եք աշխատեք ինձ մոտ մատուցող։ Մենք ձեզ ընդունեցիք, որպեսզի դուք անցնեք փորձաշրջան, ճիշտ է։ Այո։ Արդեն կան բազմաթիվ բողոքներ։ Ինչ է պատահել, իսեր Աստծոյ։ Ինչու եք երեք քյարփինջով խփել հաճախորդի գլխին։ Ես ինձ արեց։ Ես ասի քյարփինջ ուզում։ Այդ քյարփինջը քսի կպավ գլխին։ Դա նշանակում է հաշիվը բերեք։ Այս նշանակում է հաշիվը բե։ Բա քյարփինջով եպ կարամ խփեմ։ Չեք կարա քյարփինջով խփեք։ Ստեղ ռեստորան ա, ստեղ մարդիկ հաց են ուտում, հանգստանում են։ Ինչի՞ է հաճախորդներից մեկի ճաշի մեջ ճանճ եղել։ Ալավը ճանճի կերածը ի՞նչ պիտի լինի։ Լավ, իսկ ինչի հաճախորդի գլխին խեք ճաշը լցրել։ Եվ որովհետև մինչև էր չկերավ լցեցի գլխին։ Նախ առաջինը որպեսի զգա իրեն ինչպես տանը։ Երկրորդը մի քիչ տարբերվել է մեր ռեստորանը, տես ուրիշ է տես բան կա։ Չէ, մի քիչ օրիգինալ ենք, հետո դուրը չի գալի, գնա ուրիշտեղ տնորեն աշխատի։ Բա Պովերներից մեկին ինչի եք ծեծել։ Ախպեր մտնում եմ խոհանոց, տեսնում ես այս Պովերը, իր մեջ խեղճ լանգետա վեկալ է ծեծում արա։ Որիս լանգետը պարկա զեն չի անում իմ արա, ես էլի չլեպ, չլեպ, արա ասում եմ խես խփում արա այս լանգետին, գնա ուրիշ Պովեր ծեծի ասում եմ արա, ի՞նչ արեք ես ես մի կտոր միս արա։ Զուտ դրամա, դաստիրակվ եմ, ասել եմ, լյուբոյ լանգետի կպելես, ոտդ կջարդեմ ճանչ։ Բարձա։ Իսկ ինչի որ ձեզանից հարցնում են զուգարանը որտեղ, ասում եք պատի տակ։ Բա ո՞ր դեա։ Ընդեղ։ Որ ախպեր բաշա։ Ես ասում եմ, որ ուրեմն զուգարան քեն սաղ ընթացքում նայում վրես։ Ճիշտ բաները բիֆայմ են։ Լավ, բա որ հաճախորդը։ Բա որ հաճախորդը ճաշի մեջ աղացանում։ Ինչ եք մոտենում ձեր մատը կողում ճաշի մեջ ու ուզում խաչանել։ Որ կռիվ չլինի։ Բա ոնց է որ լինում ա։ Որովհետև ախպեր ուզում եմ մատը կողեմ, ասում ա քաշի մատը ճաշից, ես քաշի մատը, ասում եմ արա Անգեր ջան, դու ուրեր, որ ես այս ճաշի վրից ֆրթցնում ես արա։ Իսկ ինչու եք հաշիվը բերելուց միշտ 2000 դրամ ավել գրում։ Բա ինչքան գրեմ։ Ոչ մի քան, ինչքան կա, այդքան էլ պիտի բերեք։ Այդ ու լրիվ լող ես իմ արա։ Կոնկրետի լաշարը։ Ձեզ որ հաճախորդ ասում ա թան։ Ինչ եք ասում, չէ մի չէ փրթած մածուն։ Հարամ ինչ ասում եմ, գալի քեզ ասում են։ Եթե կնոջս եք ասում, այո։
Աղբերդի կնիկը, թե? Հը շատ լավ աղջիկ էր, իմ արև ուզի։ Հետը խոսացել եմ, ընգեր ունի, բայց դզենք։ Լավ, իսկ են որը համուսնացած զույգ էր եկել մեզ մոտ, ինչին է եղացած գնացին։ Որովհետև կնիկը կողքը նստած ինձ ասում է իսի, բերենի, բերար ասում ընգեր ջան, կնգատանի տոյտա բերի։ Իսկ որ կուպեում աղջիկ անստում, ինչի որ մենյուն տանում եք երկու ժամից նոր դուրս եք գալիս։ Ճշտով չես ֆայմում, հա։ Դու ապեր, կանկրետի լաշարիկ։ Քթիցակ ապեր, մի քիչ։ Լավ, իսկ մեր ռեստորանի մենյուի մեջից ինչ եք բոզ բաշը ջնջել։ Հետի մերոնք էին այդ օրը գալու ապը։ Մի խոսքով դուք էլ այդտեղ չեք աշխատում։ Բա որ դեմ աշխատում։ Չգիտեմ։ Չեմ մերնեմ ջան, իստե եմ աշխատում։ Դուք ինձ չհասկացաք, դուք այլևս ստեղ չեք աշխատում, գնացեք ու այլևս ես ձեզ ստեղ չտեսնեմ։ Արա չարենց ես ձեզ, ես իչ լավ ես խաղում, աղբեր։ Չէ լուրջ ընգեր։ Շատ։ Ա, ես է կետեմ հարկային ապե։ Ինչ ես աշխատելու հարկայինում։ Ինչ եմ աշխատելու։ Ա, աֆիցիանտ։